Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրերը բարձրագույն զինվորական կոչումներ եւ բարձրագույն դասային աստիճաններ շնորհելու մասին։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ գնդապետ Սամվել Յուրի Հայրապետյանին շնորվել է գեներալ-մայորի զինվորական կոչում։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի առաջին տեղակալ, ոստիկանության գնդապետ Արամ Կարլենի Հովանիսյանին շնորվել է ոստիկանության գեներալ-մայորի կոչում։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի նախագահ արդարադատության առաջին դասի խորհրդական Արգիշտի Էլբեկի Քյարամյանին շնորվել է արդարադատության երրորդ դասի պետական խորհրդականի դասային աստիճան։ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի քննչական վարչության պետ Հայաստանի Հանրապետության հարկային ծառայության առաջին դասի ավագ խորհրդական Տիգրան Արամայեզի Հարությունյանին շնորվել է Հայաստանի Հանրապետության հարկային ծառայության առաջին դասի պետական խորհրդականի դասային աստիճան։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մեծարգու նախագահ, կառավարության հարգելի անդամներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, շնորհավորում եմ բոլորիս սահմանադրության օրվա կապակցությամբ, բոլորս համոզված եմ, գիտակցում ենք եւ կարևորում ենք այս օրը, եւ այս օրը համընկել է նաեւ այս իրադարձությամբ, որ ընդհանրապես վարկյաններ առաջ տեղի ունեցավ, եւ այդ առիթով ես շնորհավորում եմ ձեզ, պարոնակ գեներալներ, պետական խորհրդականներ եւ սահմանադրության օրվա կապակցությամբ եւ այս բարձր կոչման ստանալու կապակցությամբ։ Շատ խորհրդանշական է, որ դուք հերթական դասային աստիճաններն ու կոչումները ստանում եք հենց այս տոնական օրը։ Սահմանադրությունը ոչ միայն մեր երկրի մայր օրենքն է, այլ պետական ու հասարակական կյանքի կազմակերպման կարևորագույն հենքը։ Հենց սահմանադրության շնորհիվ են պետական տարբեր մարմիններն ու իշխանության թևերը բնականոն գործունեություն ծավալում, ապահովելով իշխանության, օրինակարգության ու քաղաքացական ազատությունների ներդաշնակությունը։ Այսօր յուրաքանչյուրս մեր հնարավորությունների ու գործառնային պարտականությունների սահմաններում հարկ է, որ գործենք սահմանադրության ոգուն ու տարին համահունչ։ Ցանկացած բարձր կոչում նախ եւ առաջ պատասխանատվություն է մեր պետության ու քաղաքացիների առջեւ, եւ հավատացած եմ, որ դուք պատվով եւ լիարժեքորեն կշարունակեք իրականացնել ձեր ուսերին դրված առաքելությունը։ Բոլորիս միասնական ջանքով մենք պետք է ապահովենք մեր երկրի հանրային ու պետական կյանքի սահմանադրականությունը, որն առընդրանք չունեցող ճանապարհ է, որը պետք է երաշխավորի մեր երկրի զարգացումն ու կայունությունը,
եւ դառնա մեր քաղաքացիների բարեկեցության ու պաշտպանության գրավականը։ Մեկ անգամ եւս շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի Հանրապետության Սահմանադրության օրվա ակտիվ։ Ցանկանում եմ, որ իրավունքի կերակայությունը դառնա մեր առօրյա հանրային քաղաքացական հարաբերությունների կարգավորման կարևորագույն գործոն։